Պահանջարկի գնային առնազգականության վրա ազդում են որոշակի գործոններ։ Գործոններից մեկն է փոխարինողների մաչելիությունը։ Ապրանքները, որոնք ունեն փոխարինողներ, ունեն բարձր առնազգականություն։ Օրինակ, վիտամիններն ունեն շատ փոխարինողներ, հետևաբար նրանց առնազգականությունը բարձր է։ Ինսուլինը չունի փոխարինող, հետևաբար նրա պահանջարկը առնազգական չէ։ Հաջորդ ազդող գործոնը դա ապրանքի տեսակարար կշիռն է սպառողի բյուջեում։ Որքան մեծ է տեսակարար կշիռը սպառողի բյուջեում, այնքան ավելի առնազգական է տվյալ ապրանքի կամ ծառայության պահանջարկի էլաստիկությունը։